Bağırabiliriz. Roğurcan es gürze ya. Kam ulicde basım gürzan esa. En mınatat bolorotere gürze çen. Hayastanun batı gürzeyiz ulortuyiz. Kan naev liku ulic tesakner. Petk çi amenan kam ots tesneluz. Hamozvat linel vor duk gitek et vor tesakna. U ıntrel etek u tarberekneriz meka. Kan naev ulic tarberekner. Լինում են դեպքեր, երբ որ գյուրզան կծում է մարդուն, լինում են դեպքեր, երբ որ գյուրզան կծում է շանը, երբ որ դուք դաշտում եք շան հետ, ուղղակի դրա համար պետք է տեսնեմ, որ այդ ինչ-որ մեկին պետք է, այսինքն եթե տեսնեմ ինչ-որ ակտիվություն, որոշակի քանակությամբ լայքեր հավաքանես տեսավորվա դիտակ, մանրամասն կնկարեմ, թե ինչ է պետք անել, երբ որ գյուրզան կծում է մարդուն կամ մեր սիրելի շներին, իմիջայլոց կոցերը չեն խայթում, այլ կծում են։ Բոլորին հաջողություն, մի մոռացեք սեղմել լայք, եթե հետաքրքրված եք ու ուզում եք, որ լինի տենց նոր տեսահոլովակ։